Մայիսյան պայծառ առավոտ ու մի խումբ պայծառ դեմքեր հանդիպում են Սարյան փողոցում, այնտեղ, որտեղ Արեգնազան կրթահամալիրն է, հայտնի որպես Վալդորֆյան դպրոց։ Լուսավոր այս պատանիներն ու աղջիկները Արեգնազանի ավագ դպրոցի սաներն են, Հայ ձմեռապապ բարեգործական հիմնադրամի անդավաճան ընկերները։ Արդեն 3 տարի նրանք միավորել են ջանքերը հանուն հեռավոր սահմանամերձ գյուղերի իրենց տարեկիցների։ Այսօր Գեղարքունիքի մարզ են մեկնում Վարդենիսի լուսակունք գյուղ։ Ճանապարհը երկար է, բայց ոչ ձանձրալի։ 11-րդցիներին դպրոցում ոչ միայն թատերական բեմից են ճանաչում, այլև երգչախմբից, որ պարզվում է բազմաձայն կատարումով կարող է հիացնել ցանկացած միջավայրում։ Արեգնազանցիների հետ են նաև նրանց ուսուցիչները, Արվեստը սահմանին խմբի անդամները և Հայ ձմեռապապի բարեկամները Fox and Children Now կազմակերպությունից։ Նոր ընկերակից էլ ունեն Իմ քայլը հիմնադրամից։ Միասին գնում են բացելու լուսակունքի սենյակը, Հայ ձմեռապապ բարեգործական հիմնադրամի հավեսին սենյակների ցանց ծրագրով նախատեսված 5-րդ մշակութային հարթակը։ Ծրագրի նպատակն է մշակութային համակողմանի կրթության հնարավորություն առաջարկել հեռավոր համայնքների ներառական կրթություն իրականացնող դպրոցների աշակերտներին։ Նման սենյակներ արդեն հաջողությամբ գործում են Արմավիրի թիվ 10 ներառական դպրոցում, Արարատի մարզի Զորակ գյուղում, Տավուշի մարզի սահմանամերձ Վազաշեն և Վայոց ձորի մարզի սահմանամերձ Խաչիկ համայնքներում։ Եթե սահմանամերձ գյուղը չի գալիս մայրաքաղաք, ապա մայրաքաղաքը ինքը կգնա սահման սկզբունքով բացվող այս սենյակները միմյանց են կամրջում գյուղական դպրոցների աշակերտներին, մայրաքաղաքի կրթօջախների նրանց հասակակիցներին և ճանաչված ստեղծագործող մտավորականներին։ Գեղամա գեղեցկուհին հուշում է, շուտով լուսակունք կհասնեն, 2 ժամ 165 կիլոմետր և մայրաքաղաքից եկող ավտոբուսը լուսակունքում է։ Արդեն այստեղ է նաև Գերմանիայի դեսպանատան խումբը փոխդեսպան պարոն Քլաուս Վենդելբերգերի գլխավորությամբ։ Դեսպանությունը հավանության արժանացնելով Հայ ձմեռապապ բարեգործական հիմնադրամի ներկայացրած առաջարկը աջակցել է լուսակունքի հավեսին սենյակի ստեղծմանը։ Սուրբ Ծննդյան նախօրեին դեսպանատան ավանդական տոնավաճառի հասույթի մի մասով այսօր ծրագիրը կյանքի է կոչվում։ Համագործակցելու պայմանավորվածություններ կան նաև Բերլինի մանկապատանեկան ծրագրերի հետ։ Und das dann essen? Ah ja, ja, ja. Weißt du, wenn Doch, doch. nicht zu salzig. Դելավ ոնց ասում են ձերքներս ոտներս խերով լավ սկիզբը լավ գործի կեսն է։ Բայց մինչ սենյակի բացումը խոսք ունեն ասելու գյուղի աշակերտները։ Նվիրյալ ուսուցչուհի Ալվարդ Էլիբեկյանի շնորհիվ լուսակունքի դպրոցը հայտնի է մարզում որպես ռոմանո-գերմանական ֆակուլտետի արժանի դիմորդների կրթօջախ։ Վկայությունը սաների գերմաներեն խոսքն ու արտասանությունը և հյուրերի հիացական արձագանքը։ Sein knapp ein Großleinstein, Großlein auf der Heide. War so jung und joggen schon, lief er schnell, es nachzusehen, saß mit vielen Freuden. Großlein, Großlein, Großlein Gott, Großlein auf der Heide. Հերթն Արեգնազանցիներինն է։ Ֆրաու Գայանեն, գերմաներենի նրանց ուսուցիչը, անհանգիստ է։ Երեխաներն առաջին անգամ են խաղալու առանց բեմի ու վարագույրի։ Ասում է իմպրովիզ արեք, չկորցնելով ներկայացման համն ու հոտը։ Ճիշտ այդպես էլ անում են եւ այստեղ է, որ երևում են ոչ ստանդարտ մշակութային կրթության պտուղները։ Արեգնազանցիները ներկայացնում են հատվածներ Ռեմարկի 3 ընկեր վեպից։ Letztes Mal, dass wir so uns benehmen. Klar? Klar. Natürlich, ja, klar. Ich höre nichts. Klar, ja. Los geht's. Na? Na gut.
Լուսակունքի հանդիսատեսը այն դիտում է ոտքի վրա, կլանված, սա աննախադեպ է, գյուղապետարանում գերմաներեն ներկայացում է տաղանդավոր պատանիների կատարմամբ, այստեղ հավես է հորդում յուրաքանչյուր վայրկյան, սեր ու ջերմություն ամեն դրվագում։ Վերջապես հերթը հավեսին սենյակին է հասնում։ Ներկի ու լաքի թարմ հոտ արձակող այս լուսավոր սենյակը համայնքապետ Խաչիկ Խաչատրյանի և դպրոցի տնօրեն Անահիտ Հարությունյանի հոգացությամբ տեսքի է բերվել։ Նորոգումը 3 են ավարտել և այսօր արդեն ձևավորվող մշակութային այս հարթակում զետեղվում են դեսպանատան աջակցությամբ գնված նկարակալները, աթոռակներն ու նկարչական պարագաները, տպիչ սարքը, Հակոբ Կոջոյանի կրթահամալիրի սաների ուղարկած նվերները։ Փոխդեսպանն ու գյուղապետը կտրում են ժապավենը։ Լուսակունքի սենյակը նվիրվում է Կոմիտաս վարդապետի խնկելի հիշատակին ու անմահ գործին։ Նորաբաց սենյակն ու ներկաներին օրհնում են գյուղի հոգևորականները, մաղթելով, որ շարունակվի ու բազմապատկվի այն ոգևորությունը, որ ունեին տեղի երեխաները այս սենյակի բացմանը սպասելիս։ Վարդենիսի համայնքային կիրակնորյա դպրոցը համակարգիչներ է հատկացրել, որոնցով սենյակի սաների համար առցանց դասախոսություններ ու քննարկումներ կազմակերպելու հնարավորություն է ստեղծվում։ Հայ Ձմեռ պապի տնօրենն առանձնակի շնորհակալություն է հայտնում տիկին Իրինային, մարզի խնդիրներին անմնացորդ նվիրված տեղացի քաղաքացիական ակտիվիստ կնոջը, ում առաջարկով է հիմնադրամն ընտրել լուսակունքն ու իր 5-րդ հավեսին սենյակի սաներին։ Ահա և ավանդական շապիկները Անի Աղավնի Կարապետյանից ու ամերիկաբնակ Կարապետյան ընտանիքից և իհարկե ավանդական լուսանկարը, որպես պահը հավերժացնող անփոխարինելի միջոց։ Հենց այսպես ընդհանուր ջանքով ու նվիրումով էլ տրվում է մեկնարկը և սկսվում է սենյակի կենսագրությունը։ Կողքի սենյակում հավեսով մարդկանց հավեսով կենացն են խմում, կենտրոնում հայ-գերմանական բարեկամության տորտն է, շրջապատված տեղական անուշահամ գաթաներով։ Իսկ հավեսին սենյակում սկսվել է առաջին վարպետաց դասը նկարչուհի Զարուհի Մուրադյանի հետ։ Գուցե փոքրիկ լուսակունքցիներն այս պահին չեն էլ ճանաչում հռչակավոր նկարչի Սարգիս Մուրադյանի արժանի ժառանգորդին, բայց մի օր, երբ նրանցից մեկն այս սենյակով մեծ նկարչության մեծ դուռը կբացի, անշուշտ մտովի կվերադառնա 2019 թվականի մայիսի 14-ին ու երախտապարտ կլինի տիկին Զարուհուն նատյուրմորտի առաջին դասի համար։ Դեռ դες չեմ որոշել, բայց հնարավոր է, որ նկարչությամբ զբաղվեմ։ Սիրում եմ նկարել։ Ձերքս բացվի, եթե լավ նկարեմ, նախընտրեմ բնությունը, բնության մաքուր օդը, թռչունները եւ այլն։ Երեխաները բավական լավ են աշխատում, փորձում են լույսն ու ստվերը զգալ, համադրել գույները։ Շատ տարբեր ու շատ հետաքրքիր։ Երեխաները առաջի անգամ են sense ծավալային բան նկարում, ճիշտն ասած ինքն էլ բավականին բարդ գործ է, որտեվ փայլուն է, բայց շատ հետաքրքիր է, ամեն մեկը իր մոտեցումն ունի, օրինակ այն առաջի տղան նայեք, ամբողջ կոմպոզիցիան վերցրել է սեղանով, բանով, հեսա տեսնենք էլ ինչա տեղավորելու։ Ես իմ գյուղն եմ նաև շատ սիրում, որովհետև նա ինձ հոգեհարազատ է եւ ես շատ անգամ եմ փորձել իմ գյուղը ինքնուրույն նկարել, պատուհանից երբ որ նայում եմ, ինչ-որ մի զգացողություն է ինձ մոտենում, խփում, ասում են նկարիր, ստացվում է, բայց ծառերի այդ խշխշոցը բան չեմ կարողանում նկարել, բայց հետագայում երբ որ գամ այստեղ անպայման կսովորեմ։ Շատ լավ է եւ շատ բան կփոխի մեր երեխաների մշակութային կյանքում, որտեղ կան շատ շնորհալի լավ երեխաներ, որոնք չունեին այսպիսի հնարավորություն, այսպիսի պայմաններ։
Զարուհի Մուրադյանը Սարգիս Մուրադյան պատկերասրահում հունիսի 1-ին բացվելիք ցուցահանդեսին մասնակցելու հրավեր է անում երեխաներին։ Որոշել են բոլոր հավեսին սենյակների սաներից գոնե մեկական նկար ներկայացնել այդ օրը։ Հիմա լուսակունքի երեխաներին ես, այսպես ասած, ոնց որ դրթում եմ, որ իրանք ավելի հավեսով նկարեն, ավելի լավ ասել եմ, որ իրանց բնությունը նկարեն, ցանկալի է իրանց գյուղը նկարեն եւ ուրեմն հասցնեն մինչեւ ամսի 1-ը ներկայացնել։ Eines, ich kann noch viel erzählen, ich werde nicht so viel erzählen, aber eines ist mir noch sehr wichtig. Wir sind in einem Ort nahe der aserbaidschanischen Grenze. Keine schöne Grenze, denn sie trennt zwei Länder, die im Augenblick große Schwierigkeiten miteinander haben. Kulturarbeit ist Friedensarbeit, ist Kommunikation zwischen den Menschen, Austausch zwischen den Menschen. Und wir wollen, dass Kultur und Kommunikation auch hier stärker etabliert werden, damit eines Tages auch ein Austausch mit der anderen Seite, mit Aserbaidschan möglich ist. Also diese Verständigungskomponente. Friedenskomponente ist ein sehr hohes Wort, aber diese Verständigungskomponente ist uns auch sehr, sehr wichtig. Man muss miteinander sprechen. Հայ ձմեռ հիմնադրամի տնօրենն էլ հայտարարություն ունի, խնդրում է իրենց աջակիցներին հետևել Արեգնազանի օրինակին։ Մենք արդեն ունենք 6-րդ, 7-րդ, 8-րդ առաջարկներ։ Մեր խնդրանքը մեր ընկերներին, ծանոթներին, բարերարներին օժանդակել, որ ոչ միայն սենյակները բացվեն, այլև որպեսզի այդ սենյակների բնականon գործընթացը ապահովվի։ Դրա համար հարկավոր են այցեր, ուշադրություն, փոխ այցեր, այն ինչ որ անում է Արեգնազան կրթահամալիրը Փայլուն։ Ես խնդրում եմ բոլոր այն կազմակերպություններին, անհատ անձանց, գեղարվեստի թեքում ունեցող կրթահամալիրներին, կրթօջախներին եւ ոչ միայն, որոնք ուզում են մասնակցել այս ծրագրի մեջ, այս ծրագրի շրջանակների ընդլայնման գործում իրենց ավանդն ունենալ, միանալ մեզ։ Հատկապես խոսքս հղում եմ մշակույթի նախարարությանը եւ կրթության նախարարությանը։ Հայ ձմեռ պապը փորձել է կապել իրար սահմանամերձ, սահմանային տարբեր խնդիրներ ունեցող երեխաների կրթությամբ զբաղվող դպրոցներին եւ մայրաքաղաքային, այսպես ասած, բարձր մշակութային համարում ունեցող դպրոցներին։ Այս ծրագրի մեջ ներգրավված են նաեւ արվեստը սահմանին խմբի ստեղծագործողները, նկարիչները։ Մենք խնդրում ենք, որ մշակույթի եւ կրթության նախարարությունները ուշադրություն դարձնեն արդեն ձևավորված եւ գործող մոդելին։ Սա մշակութային հավասար կրթություն առաջարկող արդեն կայացած մոդել է։ Միացեք մեզ։ Կապ ստեղծելու համար ինձ թվում է պետք է երկրորդ կողմն էլ հաճախի, այսինքն միակողմանի չլինի կապը, ու այդպես կստեղծվի ինչ-որ շղթա, որ հետաքրքրությամբ երեխաները կհաճախեն։ Ես հիմա նայում եմ երեխեքը շատ սիրուն նկարում են եւ աչքերից եմ տեսնում նրանց ոգևորվածությունը եւ ես գիտեմ մարդը որ հասկանում է արվեստը այդ մարդը արդեն լավ մարդ պիտի մեծանա իսկ այս երեխաներին ես տեսնում եմ եթե իրանք սենց ոգևորված այսօր նստած նկարում են եւ սա դեռ շարունակվելու է ինքս ինձ համար ուրախանում եմ որ մի փոքրիկ լումա ենք անում մեր հայրենիքի համար որտեվ ամենակարևորը մեր պես մարդկանց համար որ մեր հայրենիքը զարգանա ուժեղանա եւ հպարտ գլուխներով կարողանանք քայլել, շատ ամուր կպած հողի։ Այսպես էլ ավարտվում է Հակոբ Հակոբյանի կտավ հիշեցնող Լուսակունք գյուղի մի օրը։ Գյուղ, որտեղից գյուղապետի հպարտ խոսքով արտագաղթ չի գրանցվել անգամ ամենածանր տարիներին, որտեղ ապրում են պարզ, անկեղծ շիտակ մարդիկ ամուր կպած հողին։